Բարի լույս հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերի առավոտվա թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ։ Եվ այսպես Երևանի Ազատության պողոտայում գտնվող կանանց մշակույթի տանը բռնկված հրդեհը մարվել է գրեթե 5 ժամ հետո, հայտնում է ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը։ Հրդեհը բռնկվել էր 3 ժամը 19:10-ին, ներքին գործերի նախարարության մամուլի խոսնակ Նարեկ Սարգսյանը։ Տեսնում եք երկու հատվածներում բնակելի շենքեր են շատ մոտ եւ կանխել են կրակի տարածումը դեպի բնակելի շենքեր։ Մեր նկարանող խումբը եւս աշխատում էր դեպքի վայրում։ Գործընկերս հայտնել էր, որ Ազատության պողոտան պատված է խիտ սև ծխով, որը տեսանելի էր նույնիսկ մի քանի 100 մետր հեռավորությունից։ Իսկ ինչ են պատմել ականատեսները։ Լսենք։ Ես եմ բալկոնից եմ նայել, տեսել եմ, ու եկել եմ ներքև, որովհետև մեր պապենական ես թե պարապել եմ Ագարձյոնի ամեն ինչի, մեր ծնողներից փողը պայլականազի գործանը Վերել այսի ասարք է, սուտա ասա, կանազ աշխատով։ Որ հարգից սկսվեց։ Կանազի գոր, վերևից հենց, վերևի հարգից։ Չէ, երկրորդ հարգից, երկրորդ հարգն էլի, երկրորդ հարգից է սկսել։ Ինքը ովշի մեծ է։ Կրակ են արել այնտեղ։ Դուրի անգամից ոցուց ես տարածվալ, ալումինի լուսամուտներ են հալապ, թապապ, ծաղ վաղվաղ։ Ասել ես այստեղ չեմ եղել այդ պահին, բայց այն, որ պետք է մի բան լիներ, կասկած չկա։ Մի օր մի բան լինել է, որովհետև ես ասել 2 տարի է, ամախետար վիճակում է, ոչ մի դուր հատ վիճակում չի։ Գնացեք նայեք, դռները կոտրած, այս կողմից կոտրած, ոչ մեկի պետք է։ Հա, գիտենք, անձամբ թաղապետին եմ ասել։ Ոստիկանության հերթապահ մասին եմ գնացել ասել։ Եվ ինչ, ոչ մի բան։ Նշեմ, որ կանանց մշակույթի տունը կառուցվել է 1958 թվականին։ Շենքը ժամանակին եղել է ալյումինի գործարան, ավելի ուշ ծառայել է որպես կինոյի տուն։ Շենքում բռնկված հրդեհի վերաբերյալ նորություններին կարող եք հետևել Տելեգրամի մեր ալիքում։ Իսկ հիմա հետադարձ հայացք։ Ինչ խոստումներ էր իշխանությունը տալիս կանանց շենքի վերաբերյալ դեռ 2024 թվականին եւ ինչ ունենք այսօր։ Այստեղ Երևանի քաղաքապետարանը նախատեսում է իրականացնել հիմնանորոգման ծրագիր։ Երևանի քաղաքապետարանը շատ կտրուկ որոշում է կայացրել բոլոր այդ ներդրումային ծրագրերը չեղարկել եւ բոլոր այն տեղերում, որտեղ այդ ծրագրերը չեն իրականացվել, մենք ստանձն ենք առնելու այդ միջավայրերը վերականգնելու։ Շենքը տալիս է հնարավորություն ստանալու մի յուրօրինակ միջավայր եւ նաեւ միջազգային մասնագետների ներգրավմամբ ես կարծում եմ, որ այդ ոլորտում կրթությունը մեկ նոր ավելի բարձր մակարդակի ենք հասցնելու։ Մենք պլանավորում ենք այստեղ տեղակայել Երևանի պատանեկան սիմֆոնիկ նվագախումբը, որը նույնպես արդեն կարելի ասել երկարաժամկետ ծրագրով Երևանի քաղաքապետարանը այդ նվագախումբը ստեղծել է եւ Երևանի պատանեկան նվագախումբը լինելու է այն հենքը, որով որ մենք տալու ենք արդեն երիտասարդ երաժիշտներ։
Ազգային ժողովում տեղի ունեցած կառավարության հետ հարցուպատասխանը կրկին ուղեկցվել է քաղաքական սուր հայտարարություններով։ Ընդդիմադիր պատգամավորներն այս անգամ եւս չեն մասնակցել քննարկմանը, սակայն դա չի խանգարել, որ նիստը անցնի բավական լարված մթնոլորտում։ Պատերազմի սպառնալիքով ընտրության գնացող Հայաստանի իշխանությունը շարունակում է պնդել, թե միայն իրենք կարող են խաղաղություն բերել երկրին։ Խորհրդարանում հարցուպատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը նաև հայտարարել է, որ Հայաստանի անկախության հռչակագիրը, որտեղ հիշատակվում է Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միավորման գաղափարը, հակամարտության պատճառ է դառնում։ Այս ընտրությանը ժողովուրդը պետք է ասի հետեւյալը. Ղարաբաղյան շարժումը շարունակվում է, թե չի շարունակվում։ Այսօր քաղաքացիական պայմանագիրը միակ քաղաքական ուժն է, ով հստակ ասում է, որ Ղարաբաղյան շարժումը, այսինքն ոչ թե հստակ ասում է, մենք որոշել ենք եւ չենք շարունակում որպես քաղաքական մեծամասնություն Ղարաբաղյան շարժումը։ Մյուս բոլոր ուժերը ասում են, որ իրենք շարունակելու են Ղարաբաղյան շարժումը։ Եվ ժողովուրդը հետ պետք է որոշի։ Եթե որոշում է, որ Ղարաբաղյան շարժումը շարունակում է, դա նշանակում է պատերազմ, որովհետեւ Ղարաբաղյան շարժումը պատերազմ է։ Եթե որոշում է, որ խաղաղությունն է, ուրեմն Ղարաբաղյան շարժումը չենք շարունակում։ Ժողովուրդ ջան, շատ պարզ ընտրություն է։ Եվ մենք պետք է դուրս գանք այդ բանից, մենք պետք է մարդկանց հետ խոսանք։ Էլի նույն անկախության հռչակագրի հետ կապված խնդիրը։ Անկախության հռչակագիրը էլի ասում եմ, դա անկախության հռչակագիր չի, դա կոնֆլիկտի եւ կախվածության հռչակագիր է։ Որովհետեւ եթե դու դնում ես քո բոլոր հարևանների հետ կոնֆլիկտի տրամաբանություն, քո անկախության հռչակագրի հիմքում, սա առաջինը մի բան։ Դու անհնար ես դարձնում քո միջավայրում առանց արտաքին օգնության ապրելը եւ ում օգնության պետք է այդ միջավայրում ապրես, գնալով ավելի ու ավելի կախված ես դառնում դրանից, ով ուզում է լինի։ Սա շատ պարզ տրամաբանություն է։ Եվ ես էլի ասում եմ, մենք բոլորս ծագել ենք, սերել ենք Ղարաբաղյան շարժումից որպես քաղաքականությամբ զբաղվող մարդիկ։ Ի դեպ վարչապետն այս անգամ եւս խորհրդարան էլ եկել իր պատկերացրած Հայաստանի քարտեզի մակետով։ Փաշինյանը նշել է, որ վերջին մեկ ամսվա ընթացքում գրեթե 1000 մարդու է առաջարկել այդ քարտեզով կրծքանշան եւ միայն մի քանի դեպք է հիշում, երբ մարդիկ հրաժարվել են այն ընդունել։ Վարչապետի խոսքով այդ քարտեզը Հայաստանի ինքնիշխանության եւ պետականության խորհրդանիշն է։ Եվ այս պատմությունը նրա մասին էր, եւ ես ուրախ եմ, որ մենք այդ ճանապարհը անցել ենք, եւ մենք ուժ ունենք խոստովանելու, որ Ղարաբաղյան շարժման ներքո մենք մեր երկիրը դրել ենք օտար աշխարհաքաղաքական շահերի զոհասեղանին։ Հա, մենք դա հասկացել ենք շատ ուշ։ Եվ կան քաղաքական ուժեր, ովքեր չեն էլ հասկացել, չեն էլ հասկանալու։ Եվ սա նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ստեղծել է իր անվտանգությունը, բարեկեցությունը, ազատությունը եւ իրավունքները պաշտպանելու համար։ Եվ սա մասին են խոսում, որ ասի վախկոտ դավաճանները, այո, վախկոտ դավաճանները եւ փախած էլիտաները այս պատմության մեջ պետք է իրենց գնահատականին արժանանան, որպես Հայաստանի պետականությունը, Հայաստանի եւ Ղարաբաղի ժողովրդին պատանդ պահածներ։ Ազգային ժողովի այս քառօրյան եւս բավական բուռն է ընթանում։ Այս անգամ բախումները նախկին թիմակիցների միջև էին։ Ալեն Սիմոնյանը երեկվա նիստում օրակարգից դուրս հատուկ ելույթ է ունեցել արձագանքելով նախկին թիմակցի Հակոբ Ասլանյանին, որը նախորդին հանդիպել էր բողոքի ցույց անող անհետ կորածների հարազատների հետ ու կոշտ խոսել իշխանության մասին։ Ինչ է կատարվել խորհրդարանում, ավելի մանրամասն ռեպորտաժում։ Ուզում եմ իրեն շնորհավորեմ, որ մենք ձեզ ռադարինգ, բայց անենց պահեցինք, որ թոշակի հարցը կլուծեք։ Այնուամենայնիվ թոշակը կստանաս, հա, մի անհանգստացի։ Ազգային ժողովի ամբիոնը կրկին վերածվել էր վիրավորանքների հարթակի։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը իրենց նախկին թիմակցիներ հիշել Հակոբ Ասլանյանին։ Երեք մի հետաքրքիր համծիծաղելի, նողկալի դեպք է տեղի ունեցել։ Պատգամավորներից մեկը դուրս էր եկել
անհետ կորածների ծնողների մոտ եւ ասում էր, որ դե դիմացեք 2 ամիս բան մնաց, հեսա ձեզ ռատ կանենք կեթակ, հեսա Նիկոլին ռատ կանենք իր ընկերներով կեթան ու դա անում էր Հակոբ Ասլանյանը։ Արդեն նախկին ԿՊԱ-ական դարձած Ասլանյանը փորձեց տեղից պատասխանել Սիմոնյանի ձևակերպումներին, սակայն արձագանքելու հնարավորություն ունեցավ միայն լրագրողների հետ զրույցում եւ պնդեց Սիմոնյանը ոտքից գլուխ սուտ է խոսում։ Երեք ես շատ ցավալի բառով եմ ասել, որ 2 ամիս է մնացել, ձեզ պետք է ռադ անեն։ Համոզված եք, որ 2 ամսից է ռադ եք, համոզված եք, որ ռադ եք։ Ես կարծում եմ, որ ժողովուրդը պետք է ոտքի կանգնի ու ես կարծում եմ, որ իսկապես այս անգամ ժողովուրդը պետք է հանուն գնա եւ ոչ թե ընդդեմ։ Հետո հակադարձեց Սիմոնյանին, թե լացելով իրեն խնդրում էր մնալ ԿՊ խմբակցության անդամ եւ որպես հիմնավորում նշեց, եթե այդպես էր, ինչու էր ԶԼՄ-ին հարցազրույց տալիս եւ հայտարարում, որ սառեցնում է ԿՊ-ի հետ գործունեությունը։ Եվ հետո մի փոքրիկ բան, որ միջի հիմա չեմ բացել, չեմ ասել։ Որպեսզի ինձ համոզեն, որ ես դնեմ իմ մանդատը, իրենք տարբեր ճանապարհներով հասել էին ամերիկաները եւ աստրախանները իմ ինչքաններու իրենք փորձել էին իմ տղայի եւ իմ եղբոր միջոցով ազդել ինձ վրա, որ ես դնեմ իմ մանդատը։ Ռուբինյանն էլ այժմիջանցքներում Փաշինյանի օրեր առաջվա հայտարարությանը երկրորդեց։ Ինքն էլ պնդեց, եթե այս խաղաղությունը չեղարկվի, ապա պատերազմ կլինի, բայց ի տարբերություն Փաշինյանի ինքը հստակ ժամկետներ չի նշում։ Եթե Հայաստանի Հանրապետությունը ասելու է, որ Ղարաբաղյան հակամարտությունը ավարտված չէ եւ ես այն շարունակում եմ, դա ավտոմատ նշանակում է չեղարկել այս խաղաղությունը։ Չեղարկել այս խաղաղությունը նշանակում է դուր բացել պատերազմի համար։ Եվ այդ պատերազմը չի ուշանալու։ Ինքը կարող է չլինի 1 ամսից, 2 ամսից, կարող է 4 ամսից չլինի, մի տարուց չլինի, բայց ինքը անպայման գալու է։ ԿՊԱ-ական պատգամավոր Վահագն Ալեքսանյանն էլ արցախցիների Արցախ վերադառնալու իրավունքը դիտարկում է որպես պատերազմի օրակարգ։ Անդրադառնալով Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պնդմանը, որ եթե Հայաստան դաշինքն ընտրվեր 2021 թվականին, Ղարաբաղը չէր դատարկվի, Ալեքսանյանը հակադարձեց. Լեռնային Ղարաբաղը հայերից դատարկվել է այն ժամանակ, երբ իրենք են ընտրվել իշխանություն Լեռնային Ղարաբաղում։ Հետո հարցը կրկին հասավ կարկանդակներին, Պերաշկին, Սուջուխին ու Փաշինյանի հրապարակած այլ ուտելիքներին։ Առհասարակ կյանքը տենց է, մարդը պետքա սնվի։ Առհասարակ ոչ մի վատ բան չեմ տեսնում Սիբեխով աղցան ուտելու մեջ, դες էլ եմ խորհուրդ տալի։ Առողջ սնունդա, շատ բջջանյութեր է պարունակում, իր մեջ առողջարարը 3 Սիբեխով աղցան։ Իսկ վերջում ազգային ժողովի աշխատանքի մասին խորհրդարանը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց կենդանիների նկատմամբ պատասխանատու վերաբերմունքի մասին եւ կից օրենքների նախագծերի փաթեթը։ Ընդունեց Հայաստանի Հանրապետությունից Արաբական Միացյալ Էմիրություններ արտահանվող 270 ապրանքներից 217-ի համար մուտքի արտոնյալ ռեժիմ սահմանելու նախագիծը եւ փավերացրեց այն համաձայնագիրը, ըստ որի ԵԱՏՄ-ի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների միջև տնտեսական արտոնյալ պայմաններ կլինեն։ Սակայն լեզվակռիվների ֆոնին խորհրդարանը հասցրել է նաև որոշումներ ընդունել։ Վլադիմիր Վարդանյանը ընտրվել է Սահմանադրական դատարանի դատավոր։ Նրա թեկնածությանը կողմ է քվեարկել 67 падգամավոր։ Հանրապետության նախագահ Սահմանադրական դատարանի դատավորի պաշտոնում ընտրվելու համար առաջադրել էր Վլադիմիր Վարդանյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի 107 падգամավորներից քվեարկությանը մասնակցել են 67-ը, քվեատուփում արկա էր 67 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Վլադիմիր Վարդանյան կողմ 67, դեմ 0։ Միևնույն ժամանակ քաղաքական դաշտում շարունակվում է ակտիվ քննարկվել իշխանության առաջ քաշած խաղաղություն կամ պատերազմ թեզը։ Ինչ կուզեն, կասեն։ Այսպես է արձագանքել իշխանության հայտարարություններին Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Նա հայտարարել է, որ ապրիլի 4-ին տեղի կունենա Հանրապետական կուսակցության համագումարը, որտեղ կհնչեն բոլոր հարցերի պատասխանները։ Իսկ հարցին որևէ մեկն արդյոք իրավունք ունի փակել Արցախ վերադարձի էջը, Սարգսյանը պատասխանել է. իհարկե ոչ։ Մենք ընդդիմադիր դաշտի երբեք չենք պառակտելու։ Կգաք համագումար։ Ությունների մասին խոսույթը պարզապես դեմագոգիա է։ Նիկոլ Փաշինյանը պարզապես շանտաժի է ենթարկում մեր ժողովրդին եւ շահագործում է, օգտագործում է վախերը։
ակնհայտ է եւ ես նաեւ սրա մասին հայտարարել եմ, որ նրանք օգտագործում է մեր մայրերի վախերը, մեր հասարակությունում է վախ տարածում եւ բայց իրական պատճառը նրա ձախողումներն են։ Հիմա եկեք հասկանանք, թե մեր հետ կապված օրինակ մենք ինչպես ենք այդ արդյոք այդ պատերազմ քարոզելը ինչով է կամ վերաբերում է մեզ թե ոչ։ Հիմա ես հստակ մի քանի կետով ուզում եմ նշել։ Առաջինը, մենք ասում ենք, որ խաղաղության համաձայնագիրը Ադրբեջանի նախագահի կողմից ստորագրվելու դեպքում մենք էլ պատրաստ ենք ստորագրելու։ Ես ասում եմ, որ եւ մենք հայտարարում ենք, որ TRIP-ը մեզ համար խաղաղություն ապահովող փաստաթուղթն է այս իրավիճակում։ Մյուսը եւ գործնական խաղաղության ապահովելու փաստաթուղթը։ Մենք ասում ենք, որ մենք շարունակելու ենք այն տեղից, որտեղ այն բոլոր հարթակներում, որտեղ կանգնելու է այս իշխանության քաղաքականությունը, այսինքն ոչ թե հայտարարում ենք, որ մենք սկսելու ենք մեր զրոյական կետից, ինչպես նաև ասում ժամանակին ու դրա համար է նաև ձախողումները բերեց։ Եվ ուզում եմ հիմա այսքանից հետո Նիկոլ Փաշինյանը բացատրի, թե որտեղ է այստեղ պատերազմը, ինչպես է նա օրինակ փորձելու ասել, որ սա պատերազմի քարոզ է։ Եվ մեկ բան է, ինչով ենք մենք տարբերվում Նիկոլ Փաշինյանից։ Մենք հստակ ասում ենք, որ մեր անվտանգության ու խաղաղության հիմքը մեզ համար ունենալն է արդիականացված ուժեղ հզոր բանակ զսպման կարողություններով։ Երեկ կայացել է Արշակ Սրբազանի գործով դատական առաջին նիստը։ Սրբազանի պաշտպանները բացարկի միջնորդություն են ներկայացրել դատավոր Գևորգ Մանուկյանին, քանի որ պարզվել է, որ գործով դատավորը աշխատել է նույն քննչական մարմնում, որտեղ քննվում է Արշակ Սրբազանի գործը։ Դատարանը բավարարել է միջնորդությունը։ Սրբազան հայր, դատարանում այսօր ինչի ենք ականատես լինելու, ինչի մասին է այս գործը ի վերջո, ինչ են ուզում ձեզնից։ Կգնանք տեսնենք։ Ինչ ակնկալիք ունեք այսօր Սրբազան։ Ցմակ կտամ։ Սրբազան, ըստ էության խորքում այս գործերը, այս պրոցեսները ձեր հավատարմությունը վեհապարի հանդեպ ստուգելու այսպես պրոցեսներ էին։ Ինչ-որ բան կարողացան փոխվել։ Դուք ինչ-որ բան տեսնում եք։ Դուք ինչ կարծեք։ Ես անում եմ այն ինչ-որ բարձրավոր եմ անում։ Դատական նիստից հետո լրագրողների հետ զրույցում Արշակ Սրբազանը նաև մեկնաբանել է գործով իրեղեն ապացույց համարվող մարիխուանայի անհետացման մասին տեղեկությունը։ Ուրեմն պատկերացրեք 18 թվականին քրեական գործը հարուցվել, այդ քրեական գործը քննվել է, հետո կարճվել է։ Հետո 25 թվականին վերստին բացում է այս քրեական գործը, այն ժամանակ ինձ էլ հարցաքննել է։ Այն ժամանակ որ կարճվեց, ինչ փոփ կարճվեց, հիշեք, ինչ ասացիք։ Ես ճիշտ ասած չեմ հիշում, ես այն ժամանակ որպես վկա եմ հանդես եկել։ Հետո 25 թվականին բացվեց, մեկ էլ հանկարծ պարզվեց, որ մեղադրյալը ես եմ։ Ու դա դուք տեսաք, թե ուղեկցում է, ասենք եկեղեցու դեմ այսպես տոտալ ագրեսիվ արշավի գործողությունների հետ։ Իսկ Երևանում 20-ամյա ուսանողուհու սպանության գործով կալանավորված անձը ըստ ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի փաստաբան է։ Քննչական կոմիտեի տվյալներով դեպքը տեղի է ունեցել 2022 թվականին։ Քննությամբ պարզվել է, որ ամուսինները հարվածել են աղջկան, ապա նրան պատուհանից դուրս նետել։ Շամշյանի տեղեկություններով սպանության կասկածանքով կալանավորվել է Հայաստանի փաստաբանների պալատի փաստաբան Արամ Թումանյանը, իսկ նրա կնոջ նկատմամբ ընտրվել է չբացակայելու արգելք։ Ծափաթաղում 3-ամյա որդուն սպանած հայրը Արմեն Օհանեսովը դատապարտվել է ցմահ ազատազրկման։ Դատավճիռը կայացրել է Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արտավազդ Կարապետյանը։ Հիշեցնեմ, որ 3-ամյա Տիգրան Օհանեսովը անհետացել էր հոկտեմբերի 27-ին, նրա մարմինը հայտնաբերվել էր նոյեմբերի 2-ին Ծափաթաղ գյուղին հարակից տարածքում։
Մերձավոր Արևելքում լարվածությունը շարունակում է աճել։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի խոսքով Իրանի դեմ ԱՄՆ-ի եւ Իսրայելի գործողությունները դուրս են եկել վերահսկողությունից եւ աշխարհը կանգնած է ավելի մեծ պատերազմի շեմին։ Նրա խոսքով 3 շաբաթ տևող պատերազմից հետո հակամարտությունը հասել է այնպիսի մակարդակի, որը նույնիսկ առաջնորդներն էին անհավանական համարում։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարը եւս զգուշացրել է, որ տարածաշրջանում իրավիճակը չափազանց վտանգավոր է։ Նրա խոսքով քաղաքացիական ենթակառուցվածքների եւ հատկապես միջուկային օբյեկտների վրա հարվածները կարող են հանգեցնել անկանխատեսելի եւ գլոբալ հետևանքների։ Այս հակամարտությունն օժտված է աննախադեպ ուժով, որը կարող է ներքաշել աշխարհի բազմաթիվ երկրների։ Բարդ դինամիկան ցանկացած պահի կարող է նոր ազգային տարածաշրջանային կամ գլոբալ ճգնաժամեր հրահրել։ ՄԱԿ-ի առևտրի եւ զարգացման համաժողովի վերլուծությունը ցույց է տալիս, որ ապահովագրական վճարներն ու ծովային վառելիքի արժեքը կտրուկ աճում են, ինչը հանգեցնում է գների բարձրացման ամբողջ աշխարհում։ ՄԱԿ-ի Արևմտյան Ասիայի տնտեսական եւ սոցիալական հանձնաժողովն արաբական տարածաշրջանում տնտեսական կորուստներն արդեն գնահատում է մոտ 63 միլիարդ դոլար։ Իսկ Սպիտակ տան մամուլի քարտուղար Կարոլին Լիվիտը հայտարարել է, որ Իրանը չի հրաժարվել ռազմական գործողությունները դադարեցնելու ամերիկյան ծրագրից։ Նրա խոսքով բանակցային գործընթացը շարունակվում է։ Եվ վերջում եղանակի մասին։ Սպասվում են տեղումներ։ Մայրաքաղաքում այսօր ցերեկը կլինի 14-ից 16, իսկ երեկոյան 7-ից 9 աստիճան տաքություն։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք 3w.abc.media.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք, ABC լուրերի հաջորդ թողարկումը ժամը 12-ին է։ Կհանդիպենք։